Գիտեիք, որ խորը զրույցը երբեմն ավելի ինտիմ է զգացվում, քան համբույրը։ Հոգեբանությունն այն անվանում է ինտելեկտուալ նախերգանք, կապ, որը սկսվում է մտքից։ Ձեզ գրավում է ոչ թե արտաքինը, այլ մարդու մտքերը, նրա աշխարհայացքը։ Դուք հանդիպում եք մի մտքի, որը կարծես համընկնում է ձերին։ Զրույցը հեշտ է հոսում, գաղափարները կապվում են իրար։ Սա կոչվում է սապիոսեքսուալություն, երբ ամենից շատ գրավում է ինտելեկտը։ Նման կապը շրջանցում է մակերեսայինը և մտերմություն է ստեղծում ավելի արագ, քան ֆիզիկականը։ Դուք կիսվում եք մտքերով, որոնց մասին սովորաբար լռում են, ստեղծվում է տարածք, որտեղ երկուսն էլ իրենց ապահով են զգում։ Սա այն պահն է, երբ դուք թույլ եք տալիս մարդուն տեսնել ձեր հոգին և սկսում եք տեսնել նրան իրականում։ Եվ հենց դրա համար է, որ նման կապը կարող է այդքան ուժեղ ու իրական զգացվել, որովհետև առաջին անգամ հայտնվում է այն զգացումը, որ ձեզ իսկապես հասկանում են։ Պահպանիր այս վիդեոն, որպեսզի չկորցնես այս կարևոր միտքը, և ուղարկիր նրան, ով հիմա սրա կարիքն ունի։